Ողջույն հարգելի հայրենակիցներ, ես այսօր կխոսեմ մի բացահայտված հանցագործության, ավելի ճիշտ հանցագործությունների մասին եւ դրանց առաջացրած քաղաքական հետևանքների մասին։ Ինչպես արդեն շատերդ գիտեք, Նոր Նորքի թաղապետարանում թաղապետը իր թիմակիցների հետ հարձակվել էր մի մարդու վրա եւ ծեծել էր նրան եւ պատճառն այն էր, որ բացահայտվել էր կոռուպցիա եւ թալան։ Եթե մի փոքր հետ գնանք եւ մաքրենք կողքի տեղեկությունները, ապա կունենանք հետեւյալ շղթան։ Մանկապարտեզի հետ կապված բացահայտվել է կոռուպցիա, այդ թվում Մայր Հայաստան խմբակցության անդամի կողմից, այդ կոռուպցիայի մասին բարձրաձայնվել է, իդեպ այն կազմակերպությունը, որը շահել էր այդ վերանորոգման աշխատանքների տենդերը, առաջին անգամը չէ, որ շահում է եւ նա փոխկապակցված է քաղաքային իշխանությունների հետ եւ ահա այդ կոռուպցիան բացահայտելուց հետո թաղապետը հարձակվել էր բացահայտողներից մեկի վրա եւ դրան հետեւել էր մի զավեշտալի պատմություն, մեղադրանք էր առաջադրվել բացահայտողի, ավելի ճիշտ բացահայտողների եւ կոնկրետ ծեծվողի նկատմամբ եւ այն թաղապետը, որը ներկայացնում է Հանրապետություն կուսակցությունը, դեռևս շարունակում է մնալ իր պաշտոնին եւ ազատ ման է գալիս քաղաքում։ Եթե սա լիներ որևէ ընդդիմադիր վարչական շրջանի ղեկավարի կամ համայնքապետի հետ կապված, ապա նրան անմիջապես կձերբակալեին, կասկած չունենանք եւ քրեական գործով մեղադրանք կառաջադրվեր, նա պաշտոնանկ կարվեր կամ այլ մեթոդներ կկիրառվեին, բայց քանի որ այսպես կոչված ժողովրդավարության բաստիոնում ենք գտնվում, ապա իշխանական կոալիցիայի մաս կազմող վարչական շրջանի ղեկավարը դեռևս ազատության մեջ է եւ դեռևս շարունակում է պաշտոնավարել։ Ինչն է հետաքրքիր այս պատմության մեջ, համամարտկային արևմտյան արժեքներից խոսող ուժի ղեկավարը, տվյալ դեպքում Հանրապետություն կուսակցության ղեկավարը, որը Վազգեն Սարգսյանի եղբայր լինելը դարձրել է իր համար մասնագիտություն եւ բիզնեսի առարկա, արդարացնում է այդ ծեծը, այդ հանցագործությունը, այդ խուլիգանությունը, որ ակնհայտորեն բացահայտված է, որովհետև բոլորի աչքի առաջ է եղել եւ ասում է, որ քանի որ ծեծվողը ենթադրյալ, այսպես ասած, իր կողմից այսպես վստահաբար պնդվող Ռուսաստանի ներկայացուցիչ է, ուրեմն ծեծել շատ լավ է, ժողովրդավարությունն է, այսպես կոչված պաշտպանվող իշխանությունը եւ այլն, լավ է չեն ասում, որ ասենք Պուտին-Տրամփ երկխոսության կամ բանակցությունների առարկա է նաեւ այս ամեն ինչը, լավ է չեն ասում, որ Իսրայելի եւ Իրանի հակամարտության բաղկացուցիչ մաս է կազմում այս ամեն ինչը, լավ է չեն ասում, որ գլոբալ տաքացման հետ է կապված այս ամեն ինչը։ Մի խոսքով անհեթեթ այդ ձևակերպումները, որ տալիս են, ընդամենը կարող ենք ասել, որ սա ներազգային ֆաշիզմ է, ընդ որում գավառական ֆաշիզմ, ըստ որի արդարացվում է խուլիգանությունը, հանցագործությունը եւ ծեծը, այն հիմնավորմամբ, որ այդ ծեծվողը իրենց հայացքները չի կիսում, կամ ըստ իրենց բնութագրման աշխարհաքաղաքական ինչ-ինչ կենտրոնների կողմից է կառավարվում, որը իհարկե անհեթեթություն է, բայց որը ցույց է տալիս, թե ինչ բարքեր, ինչ արժեհամակարգ է տիրում իշխանական համակարգում եւ կոնկրետ այդ ճակերտավոր արևմտամետի, իսկ իրականում թուրքամետի գլխի մեջ նկատի ունեմ Արամ Սարգսյանն։ Հիմա եկեք հասկանանք, թե ինչ է հաջորդել այս ամեն ինչին։ Իհարկե այդ զավեշտալի պատմությունը գիտեք, որ քրեական գործ են հարուցել եւ մեղադրանք են առաջադրել կոռուպցիան բացահայտողների դեմ եւ տվյալ դեպքում ծեծվողի դեմ, բայց այստեղ կա նաեւ քաղաքական կոմպոնենտ, ուրեմն Հանրապետություն կուսակցությունը իր մյուս վարչական շրջանների ղեկավարներից մեկի շուրթերով հայտարարում էր, որ եթե հանկարծ Նոր Նորքի ղեկավարին վարչական շրջանի հեռացնեն, ապա իրենք բոլորը մանդատները վայր կդնեն, այսինքն պաշտոններից կհրաժարվեն
Սա թարգմանաբար նշանակում է, որ իրենք ուլտիմատում են ներկայացնում, շանտաժի են ենթարկում Նիկոլ Փաշինյանին եւ ասում են, եթե դու հանկարծ մեր հանցագործ եւ խուլիգանական արարքի դիմաց պաշտոնյային հեռացնես, ապա մենք կոալիցիայից դուրս կգանք Երևան քաղաքում եւ կոալիցիան կփլուզվի, քաղաքացիական պայմանագիրն էլ կզրկվի այն իշխանությունից, որը զորով էր ձեռք բերել։ Հիմա էլի մի փոքր հետ գնանք, հիշենք, թե ինչպես է քաղաքացիական պայմանագիրը պաշտպանել աթոռը, պահպանել իր պաշտոնը Երևանի ավականու 23 թվականի ընտրություններից հետո։ Ուրեմն սրանք իրենց կցել են Հանրապետություն կուսակցությանը, դիմացը խոստացել են թալանի իրավունք եւ Արամ Սարգսյանը հենց այդ թալանի իրավունքն է պաշտպանում աշխարհակաղակական ձևակերպումների ներքո եւ տեսել են, որ այդ կցորդը դեռևս բավարար չէ, որպեսզի իրենք աթոռը պահեն։ Հետո գործարքի են գնաց ըստ վերային process-ների մեջ են մտել հանրային ձայն խմբակցության հետ եւ պաշտպանել են իրենց թալանելու իրավունքը արդեն կոլեկտիվ ձևով եւ պահպանել են իշխանական աթոռը։ Հիմա Արամ Սարգսյանը արդեն ասում է, որ դուք ոչ միայն հանրային ձայնից եք կախված, այլ նաեւ ինձանից եք կախված։ Եթե դուք իմ թալանի իրավունքը չպաշտպանեք, ԿՊ-ին է դիմում, Նիկոլ Փաշինյանն է դիմում Արամ Սարգսյանը, ասում է ես այնպես կանեմ, որ ճգնաժամ կառաջանա Երևանում եւ դուք ստիպված կլինեք օրինակ գնալ արտահերթ ընտրությունների։ Իսկ արտահերթ ընտրություններից Նիկոլ Փաշինյանը սարսափում է ինչպես սատանան խունկից։ Եվ ահա այս շանտաժի լեզվով խոսելով Արամ Սարգսյանը ցույց է տալիս, որ արդեն ոչ թե ինքն է Նիկոլ Փաշինյանի կոալիցիոն կցորդը, այլ Նիկոլ Փաշինյանն է իր կոալիցիոն կցորդը կոնկրետ Երևան քաղաքում։ Գյումրիում իհարկե սրանց տրյուկը չանցավ, եվրաթուրքերը կամ ինչպես իրենք էին իրենց անվանում, Եվրադաշինքը չհաղթահարեց անցողիկ շեմը, եւ այդ մեխանիզմը, որը Երևանում էր կիրառվել, Գյումրիում չստացվեց եւ հիմա իրենք պաշտպանում են իրենց թալանի իրավունքը Երևանում եւ ասում են, որ այո, մեր հետ փոխկապակցված անձինք պետք է տենդերներ շահեն, պետք է թալանով զբաղվեն, պետք է բյուջե մսխեն, բայց իրենց ոչ մի բան պետք է չլինի նույնիսկ այն դեպքում, երբ որ իրենք հանցագործություն են կատարում եւ քաղաքացուն ծեծում են մի քանի հոգով վարչական շրջանի շենքում։ Եվ ահա այս պատկերը մենք ունենք Երևանի հետ կապված։ Նիկոլ Փաշինյանը քաղաքական առումով փաստորեն դառնում է Արամ Սարգսյանի ոտքերի պոլիշորը, որովհետև եթե սա է իրենց արժեքը, ապա իրենք խայտարակվում են, իսկ եթե դա չէ ու չեն կարողանում պաշտոնանկ անել այդ խուլիգան թաղապետին, ինչպես նախկինում էին ասում կամ ինչպես հիմա են ասում վարչական շրջանի ղեկավարին, ապա ստացվում է, որ դա քաղաքական առումով պոլիշորություն է։ Հիմա գնդակը Նիկոլ Փաշինյան, Տիգրան Ավինյան զույգի դաշտում է, եւ եթե նրանք պաշտոնանկ չեն անում Հանրապետություն կուսակցության ներկայացուցչին, ուրեմն ընդունում են, որ իրենք բացառապես 0 են, 0, եւ որևէ կապ չունեն այն արժեքների հետ, որի մասին խոսում են։ Մենք իհարկե դա շատ լավ գիտենք, որ իրենք որևէ կապ չունեն այդ արժեքների հետ, արևմտյան, համամարտկային, չգիտեմ, ԵՄ գնալու եւ այլն, բայց սա առարկայական հաստատում է այդ ամեն ինչը եւ եթե չեն վախենում ԿՊԱ-ականները եւ անձամբ Նիկոլ Փաշինյանը արտահերթ ընտրություններից, կոնկրետ Երևանում, ապա պետք է գնան դրան եւ թող մեր քաղաքացիները որոշեն, թե արդյոք իշխանությունը իրավունք ունի քաղաքացուն ծեծելու, հանցագործ քայլերի դիմելու, թե ոչ։ Արդյոք ԿՊ-ն իրավունք ունի տրանսպորտը ապօրինաբար եւ առանց հիմնավորման թանկացնելու, թե ոչ։ Արդյոք ԿՊ-ն իրավունք ունի ավտոկայանատեղիների գները թանկացնելու, թե ոչ։ Արդյոք ԿՊ-ն իրավունք ունի Երևանում կոռուպցիայով զբաղվելու, թե ոչ։ Եթե չեն վախենում, թող գնան։ Իսկ եթե չեն գնում, ուրեմն նրանք կատարյալ խայտարակություն են եւ այս ամեն ինչը իհարկե իր պատասխանը ստանալու է արդեն համապետական մակարդակով, երբ որ Նիկոլ Փաշինյանը վռնդվելու է քաղաքական դաշտից։ Այս բանին այսքանը։